Հասկանալի որ խոսքը մենք Սամվել Բաբայանին չի վերաբերում։ Ընդհանրապես դատավարության ամբողջ պրոցեսը վերաբերյալ չեմ կարծում, որ մենք ունենք լիարժեք տպավորություն ու պատկերացում, բայց տեղերում էլ ովքեր գնում եւ հետեւում են, կական նաեւ այդպիսի ընկալումներ, որ լրագրողների միջոցով չի որ տարածվում, այլ տարածվում է հանրային տիրույթում։ Որքան ես կարող եմ հիմա դատել այդ տեղեկատվությունից, կարծեք թե ինչպես արդեն ավանդականանում է մեր մոտ, դատավարությունը ապացույցների ճանապարհով չի գնում և չկա հրապարակի վրա, ինձ թվում է, վստահ եմ նույնիսկ, որ դատավարությունը դատարանը շատ կուզենա ռեալ ապացույցներով ներկայացնել և հանրությանը ինչ-որ բան կներկայացնի, բայց ոչ դատավարության պրոցեսում է դա երևում, ոչ հանրության ընկալման մեջ դա կա և փաստաբանները անդադ պնդում են, որ ապացույցների բացակայության փաստացի կառուցվում են ամբողջ մեղադրական գործեր։ Ես հիմա ժողովրդավարությունս չեմ էլ կապում, ընդհանրապես մենք վաղուց արդեն դատարան ժողովրդավարություն հասկացությունները պետք է մոռանանք։ Ակնհայտ է, որ քաղաքական դատ է, ակնհայտ է, որ դատարանը քաղաքական կամք է կատարում և ակնհայտ է, որ ցավոք սրտի երկար մենք դա պետք է սրա հետևանքները, ընդ որում նաև պետության կառույցի, պետության իշխանության, ընդհանուր բռնապետության հոտի երևույթի գաղափարը մենք ընկալենք։ Տիկին Ալավերդյանը նշում էր, որ ամենայն հավանականությամբ գործը կհասնի եվրոպական դատարան։ Այո, ես կարդացի այդ մասին։ Ես չգիտեմ հիմա, թե պարոն Բաբայանը ինքը կտանի այդ գործը, կարծում եմ, որ իր փաստաբանները կտանեն, հասկանալի է, որ դա երկար գործընթաց է, հասկանալի է, որ մինչև Եվրոպա, միշտ այդպես է, մինչև Եվրոպական դատարան կհասնի, անցնելով Հայաստանի ներքին դատական, կձգձգվի ծայրահեղ շատ, Եվրոպական դատարանում նորից հերթեր կլինեն, նույնիսկ անկախ նրանից, թե Եվրոպական դատարանի դիրքորոշումը ինչպեսին կլինի այս հարցի վերաբերյալ, կանցնեն տարիներ։ Այդ տարիները ենթադրում են, որ պետք են մեր իշխանություններին իրենց առանձին խնդիրները լուծելու։